Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան։ Պարոն Շիրինյան, նախընտրական շրջանում կրկին ակտիվացել է առաջին նախագահը կամ ՀԱԿ-ը կուսակցությունը, տեսեք օրես առաջին նախագահը հայտարարություն տարածեց, որ ընդդիմությունը պետք է համախմբվի Սամվել Կարապետյանի շուրջ, Սամվել Կարապետյանն է այն անհատը, որ կարող է տնտեսագետներից եւ տեխնոկրատներից խումբ ստեղծել եւ Հայաստանը հանել այս վիճակից, ոտքի կանգնեցնել, ՀԱԿ-ն էլ հայտարարում է, որ առաջին նախագահը վերկուսակցական դիրքերից է հանդես գալիս, որպես առաջին հանրապետության հիմնադիր իր վրա է վերցրել պատրիարքի դերը եւ փորձում է հիմա այս իրավիճակից լուծումներ գտնել։ Ինչով է պայմանավորված այս ակտիվությունը։ Ուրեմն տեսեք ինչ կա, մի հատ հարցնենք, ամենապարզունակ հարցով։ Իսկ ինչ վիճակում է հանրապետությունը, որ կարող է Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակներից վատ վիճակում է։ Հակառակը, այսինքն էս մեկ միջազգային հարաբերությունների առումով իրենք եթե Ելցինի թևի տակից ուրիշ տեղից չասեմ դուրս չէին գալիս իբր դիսիդենտներ բաներ, դե այնտեղ թև կար էլի, Ստարավոյտովա իրենց մամայի փեշի տակից դուրս չէին գալիս, այդ դա էլ է Ռուսաստան, հիմա Հայաստանը տեսնում եք գեոստրատեգիական ինչպիսի ծավալուն ընդգրկումով բան է անում քաղաքականություն է վարում, ընդ որում շշմելու բանով։ Տեսեք, 3 ամենամտերիմ պետությունները, հիմա դաշնակից ասենք, չասենք, աշխարհում միջուկային գերտերություն եւ առհասարակ գերտերություն Միացյալ Նահանգներ, ճիշտ է։ Թրամփի մայրուղով, ճիշտ է։ Ուրեմն, չգիտեմ, մարդիկ լավ գիտեն թե չէ, սիրելի Ֆրանսիան, Շարլ Ազնավուրի Ֆրանսիան, բայց միջուկային գերտերություն Ֆրանսիան աշխարհում միջուկային ֆիզիկայի եւ տեխնոլոգիաների ամենառաջատար երկրներից մեկն է։ Ռուսաստան բան, ֆնդակ չկա այդ պատկերը։ Գումարած դրան աշխարհում ամենամեծ առաջընթաց զարգացման տեմպերով IT տեխնոլոգիաներ, արհեստական բանականություն, միջուկային նորից ֆիզիկա եւ այլն Հնդկաստանը։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ սրանք եղել են Հայաստանի կողքին, հա։ Ուրեմն ես եղել եմ մի հատ Ելցին, մի հատ Հերշեի մամա Ստարավոյտովան, որը Գորբաչովյան թե Լիգաչովի հակառակորդն էին, որից Հայաստանն այնքան է տուժել իրենց բաներից։ Հիմա դրա համար այդ հարցը պիտի փակվի։ Ուրեմն այս վիճակից, այդ վիճակն էլ իրենք են առաջացրել, ինքը Գալստանյանը, ուրեմն ուզուրպատորը, իրենք են առաջացրել այդ վիճակը, ինչ որ ասում են։ Հետևաբար այդ հարցը փակում ենք, ես չեմ ասում, որ մենք գերտերություն ենք տարել, բայց հիմա այս վիճակն է, ճանապարհներ, դե չկա։ Եթե ով որ չի հավատում, դրան պիտի ասվի տնից դուրս արի, մի հատ Գյումրի գնա արի կումայրի։ Դե հիշես քո ճանապարհներն ու այդ ճանապարհները։ Ինչի է ես վարկաբեկում ես ամենը։ Հիմա գալիս ենք երկրորդը, ինչու խոսեց այդ որովհետեւ այն ֆիլմ կա հայտնի, ինչու է աղմկում գետը, որտեղ կոպիրկինը ոտը սեղմել է, ինքն էլ աղմկում է։ Հայաստանում ընդդիմություն չկա, այն իմաստով, ինչ ընդդիմությունը մենք ենք, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունն է, Արամ Սարգսյանի հանրապետություն կուսակցությունն է, Արման Բաբաջանյանի հանուն հանրապետության, լավ են, վատ են, այս բոլորը դա երկրորդ հարց է։ Այդ ձեզ ընդդիմությունը, որոնք այլընտրանք են, այսինքն ռևանշիստ չեն, ռուսական ծառայության մեջ չեն, մնացածը ինչ բաներ երանգներ են։ Հիմա այս հարցը, այս մարդը, ուրեմն ռուսները մի հատ փռշտում են, ինքը ոտի է կանգնում, ասեմ ինչու, որպես չլինի բամբասում եմ։ Այս վերջին սրացումը հիշում եք երբ եղավ, երբ որ այն խեղճ ուրեմն Գալուկայի Սամվելին բերեցին, գցեցին փոսը։ Կոպիրկինի հետ դրանից առաջ հիշում եք, չհանդիպեց, Կոպիրկինը հանդիպեց։ Հաճախ է հանդիպում, հա։ Չէ, հաճախ չէ, կոնկրետ եմ ասում, հաճախ կարող իրար հետ գնան շոկե բաղնիքել, դա իրենց գործն է, բայց երբ որ այս Սամո կոչվածը եկավ եւ Հայաստանը պետք է փոխի ուժեղ բանչով, ուժեղով եւ այլն, ուրեմն դրանից առաջ լուսանկարները նայեք, իրենց տանն է եղել Կոպիրկինը, Հայաստանի Հանրապետություն Ռուսաստանի Դաշնության դեսպանը,
Հիմա էլի է նույնը, այսինքն այդ իմաստով ուրեմն որևէ նորություն չկա, ինչու է հիմա անում, որովհետև ասեմ ձեզ, մեր հանդիպումից հետո եւ դուք հիշում եք, որ գիտեք, որ ես ծմերթի համար 7 տարի է գրեթե հանրապետության տարբեր վայրերում եմ լինում Երևանից դուրս։ Նույնիսկ թատրոններ այցելում եմ, որովհետեւ մենք ժողովրդի լավ շրջաններ, մարզեր եւ այլն։ Ուրեմն այս մարդը մինչեւ պիկի կհասներ Սամվել խփվել էլ չկա։ Ինքը այլևս քաղաքական ֆիգուրա չի, որը չի եղել։ Հիմա աշխուժացում է պետք, դե երևի Մոսկվան իր այս կադրերին բանկը սպառել է, հիմա սրանց պետք է բան տրվի, էլի, ոնց մի քիչ տակացվի, Լևոն Տեր-Պետրոսյանն էլ ասել են տակացրու։ Այս ռուսները, այս քանի տարի է Արցախը Ադրբեջանին հանձնելու այդ ստորագույն գործից հետո, որ Լավրովի պլանով արել, շփոթ են։ Ուրեմն սխալ կողմնորոշվելով Արցախը վերադարձրեցին ճակերտավոր այս բագոների միջոցով ինչ վիճակի, դրանց էլ քանի որ նրանք ի վիճակի չէին Հայաստանում իշխանություն փոխնել, պատժեցին ուղարկեցին Բաքու։ Նրանց 8 հոգուն Ռուսաստանն է Բաքու հանձնել, բագոներին։ Հիմա որից հետո սկսվեց մի էյֆորիա, որի մեջ էին նաև հայ արմյաշկեքը, Բագդասարով, Շախնազարով, այն բանը Գուրգինյան, այնքան համոզեցին Պուտինին ասեն 3 օրում լսի Կրեշչադիկում ռուս աղջիկները դիմավորելու են, գնաց ընկավ փոսը Բուչայում։ Այսինքն հիմա էլ էս նույնն է անում, եկել եք Լևոն Տեր-Պետրոսյանից ինչ եք ուզում, նրա հեղինակությունը քանի տոկոս է, ինչ է արել այս երկրի համար, իր աշխատած տարիներին ինչպիսի արդյունքներ է գրանցել, աննման բաներ, դրա համար ես զարմանում եմ, թե իրենց ասեմ, որ կոպիրկին լավ իմանա, ստավկեն ինչի եք այս մարդու դրել, գնում ես ասում ես, ինքը ելնում է, կարող են ելնել թե չէ, կարծում եմ չեն կարող։ Չեն կարող, որտեղ հավանաբար պարտքի տակ են, այսպես, քաղաքական իմաստով։ Բայց նաև հասկանանք, թե ինչ են առաջարկում, օրինակ նույն ՀԱԿ-ի հայտարարության մեջ ասում է, որ դիմության գերնպատակն այն է, որ իրենք հեռացնեն Նիկոլ Փաշինյանին իշխանությունից, լավ Նիկոլ Փաշինյանը հեռացավ, իրենք ինչ առաջարկ են անում։ Հիմա գիտեք, մեկը Նոյան Տապան է ստեղծել քաղաքական։ Դե, այստեղ մի բան կա, նայեցեք ինչն է հարցը։ Ընդհատեցի երևի։ Չէ։ Ուրեմն տեսեք ինչ կա, եթե պետությունը զարգացած երկիր չի, ասենք շատ, Իսրայելի նման, որտեղ կներեք, եթե Իսրայելում նման բաներ անեն, հրյաները գնան իրենց երկրում, կամ ներսից, բառ եմ ասելու ոչ մեկ չնեղանա, նրանց անվտանգության ծառայությունները կվերցնեն այդ հրյաներին կամորձատեն կշպրտեն, և վերջ, կփագեն, բայց Հայաստանում գիտենք ինչ վիճակ է, նաև այս պատերած պարտություն և Հիմա այս հարցը բանով գալիս է, անընդհատ բանը, մեջտեղ է գալիս եւ մի հատ Հայաստանում մի հատուկ հիվանդություն կա, Նիկոլացավ է կոչվում, Նիկոլացավ։ Հիմա վաղը վստահ եղեք, եթե դուք ռուսական գաղտնի ծառայությունից չլնեք, ուղի կամ անուղակի, դա կլինի եղած վարչապետ, կլինի Հերմինացավ։ Ինչու, որտեղ երկիրը, որ ինստիտուցիոնալ իմաստով մարդիկ պիտի իմանան լավ կայացած չի այս պարտություններից, բայց նաև այս 2 տարվա ստաբիլ կյանքից, որ քիչ շատ կայունացել է, ուրեմն հասկանալի է, ովքեր որ պլանավորում են քաղաքականությունը, կարող են 10 օր լեկցիա կարդան քաղաքագիտության այդ բաժիններից։ Ուրեմն դուք առաջի դեմքին շարքից հանում եք, այս կամ անկերպ պետության փլուզում է առաջանում, որտեղ ինք ինստիտուցիոնալ չի։ Օրինակը բերեմ, հիմա Բելգիայի մեր հայրենակիցները ձեզ հաստատ կհաստատեն։ Քանի տարի առաջ էր, ես իշքան հիշում եմ, Բելգիան 6 ամիս կառավարություն չուներ։ Չուներ կառավարություն, բայց Բելգիայում մարդիկ խաբար չէին, որ կառավարություն չկա։ Ավտոբուսը գնում էր, ճաշարանն աշխատում էր, թատրոնը, այսինքն պետությունը ինստիտուցիոնալ էր, իրենք աշխատում էին, ամեն ինչը նորմալ էր, բայց Հայաստանում
Հիմա տեսեք վարչապետը կա, քաղաքապետը կա, բայց տրանսպորտ չկա, շարժ չկա։ Ուզում եմ ասել, իրենք գիտեն, եթե հեղինակազրկում են առաջի դեմքին, ուրեմն նրան, որ կարողացան կողքի դնել, պետության փլուզում կլինի եւ կոպիրկինների մոր ուրեմն բանը մուրազը փորը կանգնեն սրանք, որն է Հայաստանում պետության անգում կլինի, որին էլ ծառայում է Լևոն Տեր-Պետրոսյանի իր խմբով։ 3 նախագահներն էլ կռիվ են տալիս Հայաստանում պետականության վերացման համար։ Իդեպ նույնը Քոչարյանն էր ասում, որ այս վիճակից ինքը կարող է հանել։ Հա, որ վիճակից, այդ եմ ասում, որ իր ժամանակվա վիճակից վատ է, մարդեն սպանում, ինչ են անում։ Ինչ որ վիճակից, այս վիճակը իրենց համար է, որովհետև տեսեք, դրել են բոլոր դեպքերում մենք շատ դժգոհ ենք, որ Քոչարյանը ժողովրդի մասին է խոսք նաև, չի պատժվել հանցագործություն, մարտի 1-ը չի բացվում, չէ, շատ բան կա։ Այդ իրենց վիճակի մասին է խոսքը, ճիշտ է, դա չի եղել, բայց ինչ են անում։ Տեսնում եք, բանը համապատասխան գերատեսչությունները կուլակաթափ են անում սրանց։ Վերցնում են ամեն ինչ, ինչքան հնարավոր է։ Վերջինն են Դաշնակցության ֆիդայապետից մեկին են կուլակաթափ անում, Լևոն Տեր-Պետրոսյան պետք է ասեի, Լևոն Մկրտչյան, 4 անգամ սրանց ժամանակ նախարար եղել։ Կողոպուտը ուր է հասել, մասշտաբները տեսնում եք, էլ մոռանում են, որ Մարսելում եւ այլն սրանք առանձնատներ ունեն, Կանադաներում եւ այլն։ Այսինքն իսկական գողապետության ֆիդայապետեր են սրանք։ Հիմա պարզ չի, որ սրանք կուզեն Նիկոլը չլինի։ Իհարկե Նիկոլը այն չի արել, որ իրենք նստեն, հարցը բանը, բայց արել է ուրիշ բան, տարիներով եւ այլն։ Եվ դրանք ես պատկերացնում եմ այս սրանց բանը, հոգեկան աշխարհը։ Տունը նստում ես, միլիարդատերես, չգիտես հետևից երբ են գալու, ուր են տանելու, ինչ են անելու։ Մի քրեական գործը վերջանում է, բռնում տնում են ուրիշ տեղ։ Մի տեղից վերցնում է, հետ էլ երևի թե Պուտինը միջամտում է հավանաբար դրա համար։ Ուզում եմ ասել, իսկապես այս վիճակից իրենց հասկացածով կարող է Սամվել բանը հանել։ Ինչ աներ, Կալուգայի Սամվելը կարող է հանել, բայց Սամվելինով է ձայն տալու, որ այդ վիճակը անցնի։ Իրենք փոխանակ ունենային մի բան, ազգային զգացմունքի գետ բանական մի տոկոս, կգնային իշխանության հետ նստեին, կասեին, լսիք, գալաթ ենք արել, ես ինչ ենք կերել, կներեք, երկիրը կողոպտել ենք, վերադարձնում ենք, արել են նման բան։ Ապացուցում են, ասում ես նախագահ լինելով հարուստ ոնց կարող է լինել մարդը։ Հա, մեր ժողովուրդը, որովհետև գիտեն թե բանից դրա համար ես միշտ էլ լուսավորական բաներ եմ ասում։ Շվեդիան ուներ մի վարչապետ, Պալմե, որը հրապարակի միստերի ծայրը քայլում է գնում է կառավարության բանի։ Այս սրանց էլ ախրանա, էլ ուրեմն երևի ախրանայով գնում են նախագահական, հետներ տանում են ճաշեփող, բան թափող, լվաց կանող, ֆեոդալիզմ է, չէ, բարբարոսական շրջանի վարքեր են։ Թողել են մի հատ կարգին առանց բանի քայլեն եւ այլն առանց բան, թող մեկ էլ ժողովուրդը խփի ինչ եղել որ կմաքրվեն իրենք էլ խոքիները։ Ուզում եմ ասեմ, այդ վիճակը ինչ է, այդ վիճակը իրենց համար վատ է իհարկե, վատ է լինելու։ Լևոն Տեր-Պետրոսյանում էր ասում էր Սերգո ջան վատ է լինելու, ավելի վատ է լինելու, որովհետև ինչքան ընտրությունները մոտենում են, վարչապետը կառավարություն տարբերակ չունի, սրանց պատին դեմ չանի եւ գողացածը հետ չտանի, վատ է լինելու։ Պարոն Շիրինյան, դուք ձեր խոսքի մեջ ասացիք Ռուսաստանը ում վրա է, ռուսերեն բառով ասեմ, ստավկա անում։ Հիմա ասես Ռուսաստանը կոնկրետ ում վրա է ստավկա անում, թե Նոյան Տապանի բոլոր ներկայացուցիչների վրա միանգամից։ Բոլորի վրա եւ ոչ մեկի, ասեմ իրենց, ուրախացնեմ։ Ուրեմն մոդելները կան, երկու մոդել կա։ Ժամանակին Աղասի Խանջյանը, գիտեք ով է։ Հայաստանի Հանրապետության ղեկավարն է եղել, առաջ քարտուղար, հիմա այն ժամանակվա պրեզիդենտը Լևոն Տեր-Պետրոսյանը միջալոց նրա տանն է ապրում, Աղասի Խանջյանի տանը։ Ուրեմն նրան տարան, ինչի տարան, որովհետև 1920 թվականի աշնանը Աղասի Խանջյանը այն մարդկանց մեջ էր, ովքեր առաջի հանրապետության բանակին թիգունգից խփում էին, որպես թուրքեր հաղթեն, որտեղ Մոսկվան էր այդպես ուզում։
Կարսը հանձնել, այսինքն սա պետական ոչռային դավաճանության մեջ։ Հիմա սա այդ խմբերի մեջ էր։ Աղասի Խանջյանին ասեմ ձեզ, Երևանի քաղաքային դատարանը նոյեմբերի 28-ի նիստով թե ինչով 10 տարի դաշնակիր աշխատանքի է դատապարտել պետական դավաճանության համար։ Ուղղակի թուրքերը Հայաստան բոլշևիզմ փոխվեց բան, ինքը փրկվեց, դարձավ բան։ Հիմա մնացել էր ալտերնատիվ։ Ռուսները մեր բարեկամն են, թե բարեկամն են, չէ, աղասի դրան տվեցին Բերիային, ասին լսի սրա մորթի կարող եմ նստի միտեղ խմի բանանի ախմախ դուրս տա թե իրենք ինչ են արել իրենց պետության ու ժողովրդի դեմ։ Հետո կլինի որ ռուսներն են որ հիմա նոր եք իմանում որ ովքեր են։ Այսպես հետքերը վերացրին։ Երկրորդ պարտիան էլ Բակոն իր խմբով հանձնվեց Բաքվին, ու ես չեմ ուղարկել, բոլորը գիտեն, ովքեր որ դրանք Քոչարյանի երաշխավորները չէին, եկել էին փող էին դնում, որ հիշեք, դատարանում կանգնած, հիմա նրանք Բաքվում են, մտածում են երևի ռուսները մի օր իրենց էլ Բաքվու, ինչու կուղարկեն, որովհետև իրենք խնդիր ունեն Հայաստանում իշխանություն տապալել, չեն կարողանում։ Այն դրա համար Նիկոլը պետք է գնա, Նիկոլա այդ ցավը տեղից է գալիս։ Բայց այդպես հնարավոր չի։ Հիմա ում վրա է հարցը, դե ամենալավ որ մեկի վրա է։ Դա գիտեք ինչ կա։ Ասեմ ձեզ, դա այն հարցն է, որը ձևական տրամաբանության մեջ նկարագրվում է, որը մեկը սև կատուն որոնում է մութ սենյակում, որտեղ կատուն էլ չկա։ Հիմա ով է այդ մեկը։ Հերթով Վազգեն Մանուկյան, թռավ, չկա, չէ՞։ Նա էր տեխնացու։ Հերթով չեմ հիշում այդ կան բոլորին ոնց ասեմ, հետո Գալստանյան եկեղեցում կտան, են էլ գոլորշիացավ չկավ, ընդ որում ամենամեծ ընդվզումի ալիքը նա կարողացավ բարձրացնել, սրբազան ալիքը, որի տակ էլ մնաց։ Հետո կաթողիկոս, որ ընդհանրապես ազդեցություն չունեցավ։ Հիմա մնացել է Կալուկայի աշխեգին բերել են այստեղ։ Հասկանում եք, բռարապետ չէ։ Բերել են այստեղ, նայել են կրխից, որ պետք է հեղինակություն ունենար, սրանք էլ տակտիկական սխալ թույլ տվեցին։ Ես չգիտեմ ինքը ինչ հեղինակություն կունենար, այնտեղ ախպոր մի հատ տղա է գցել, ինչ-որ դուրս է տալիս, ինչ-որ առանց աշխատավարձի Հայաստան, առանց նախագահի բան, իրենք պետք է չգիտեմ ինչ սարքեն եւ այլն, այդ տղեն էլ խայտարակ արեց ամեն ինչ, իրենք գիտեք հաջողություն երբ կունենային, եթե այդ բոլորը լիներ պատերազմից առաջ, պետք է Սամվելը, Սամվելը աղբոր տղեն, ինչ հաջողորդ այնքան բան տեսավ, դավաճանություն տեսավ, հերոսություն տեսավ, պետության պաշտպանություն տեսավ, դաշնակիցներ կարողացավ գտնել, սրանք ինչ պետք է անեն, դրա համար էլ այդ սև կատուն չկա, ես ենթադրում եմ հերթական Արա Աբրամյանն է, բայց մենակ հիմա գիտի երևի Կիրիենկոն եւ ուրեմն Կոպերկինը իրենց էլ չի ասում, որովհետեւ էսը կարող է մեկել մենք բոլորս մի օր արթնանանք, գներեք բարի համար, բայց կուսական դեմքով մի հատ չքնաղ հայ տղամարդ դուրս կա ազգային նկարագրով, բայց կողոպտիչ, դպրոցի, բուհի եւ այլն, եւ դրա շուրջը հավաքվեն։ Այնպես որ իրենք չգիտեն ով է թե, ես էլ չգիտեմ, բայց ես մի բան գիտեմ 100% է։ Իրենք Մոսկվայի համար հետաքրքիր են թե չէ։ Ոչ, հայությունը որպես այդպիսին Մոսկվային հետաքրքիր չի այն գլխից, Բաղրամյանն էլ հետաքրքիր չի։ Տեսեք, Բաղրամյանի, Բաբաջանյանն էլ, որ մեր չէ, հետ հետաքրքիր չի, ադրբեջանցիները վերցրեցին Չարդախլու գյուղում դրանց սովետական մարշալների տունը ավերեցին, տեր չեղան։ Եթե մի կարմիր բանակային կոչված Հունգարիայում, Գերմանիայում մեկը հիմա ձեռ է տալիս, ամբողջ մի ոհմակ ռուսական կպնում է, ինչ են անում։ Ուրեմն հայությունը դի հասկանում իրենք հետաքրքիր չեն, բացի օգտագործվելը, օգտագործում են, շպրտում են։ Հիմա ով է բանը, Մոսկվային բան ինչ հետաքրքիր։ Իհարկե, Մոսկվայի հետ բանը այսպես համագրանքը սրանց կողմն է, ովքեր գողացել են, թալանել են, ովքեր հայերեն խոսել չեն կարողանում, ռուսական կրթություն ունեն, կամ էլ կրթություն, ինչը, իր ահա էս է, ինչ է տալիս Հայաստանը պիտի լինի պառակտված եւ կոնֆլիկտը շարունակվի անընդհատ։
ցույցեր, գործադուլներ եւ այլն։ Այսա հետաքրքիր է։ Այսինքն Մոսկվային հետաքրքիր է, որ Հայաստանում լինի անկայունություն տևական եւ երկար։ Ինչքան դժվար է ասել, ինչի մենակ կներեք, ինչի մասին ես զգուշացրել եմ եւ պատերազմից մի քանի օր հետո հայտարարել եմ եւ ասել եմ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցությունը գտնում է, որ երկրում կայունություն է պետք եւ մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի կայունություն լինի։ Մոսկվան ամեն ինչ անում որ կայունություն չլինի։ Թե չէ մի Ղոլամի վերստում այնտեղ է հազդում է մեկին, հիմա շատ եմ մտածում Գալստանյան նստած է թե չէ։ Կոպիրկին հիշում է նրան։ Չեմ կարծում։ Դե Պարոն Շիրինյան, տեսեք, դուք խոսում եք դաշնակիցներից, խաղաղությունից, երաշխավորված խաղաղությունից։ Այս նույն ուժերը իրենց պատկերացումները ունեն խաղաղության մասին եւ ասում են, որ իրենք գալու են բերելու են երաշխավորված խաղաղություն, որը պատկերացնում են օրինակ Ռուսաստանի հետ միայն կամ Իրանի հետ, անգամ առաջարկներ կային, որ Իրանն ու Ռուսաստանը պիտի այստեղ մեր անվտանգությունը ապահովեն։ Որ ասում են Իրանի հետ դաշինք, չէ՞։ Պատկերացնում եք, ասենք Հայաստանում էր իշխանություն խելագարվեր դաշինքի մեջ էր մտել, մեր հալի չէր հիմա։ Ինչ էր, գոլոշիացել եք թե չէ։ Ամեն ինչի մեջ ախմախ են, չեն վիրավորում, բայց այդքան հակահայ հակայաստան չի կարելի ներ, բայց ինչ են ուզում իրենք։ Էս է հարցը։ Խաղաղություն, հոգու հանգստություն։ Այս իշխանությունը տապալվի, իրենք հոգի հանգստով կարողանան գերեզման գնան վերջը։ Որովհետև գիշեր-ցերեկ խնդրի մեջ են։ Քարշ են տալիս մի դատավորի մոտից, մի դատավոր։ Հայաստանում ամենաշահավետ մասնագիտությունը դարձավ փաստաբանը։ Այսքան կթում են, էլի կներեք, այդ 10, 40 եւ այլն, տեսնում եք, ամեն մեկ ունի, չէ՞։ Դրանց փողերն ուտում են։ Դրա համար իրավաբանները չեն ուզում, որ այս բանը process-ը վերջանա, հանգիստ ապրում են։ Իրենք հանգիստ չեն ապրում, իրենք հոգու խաղաղություն են ուզում, դա չի լինում, որտեղ Աստվածաշունչն ինչ ասում, Բադվիրան մի գողացիր։ Իրենք գողացել են, գողապետություն եղել, լութոկրատ իշխանություն։ Իրենք են եղել։ Հիմա դրա համար հանգիստ չեն, բայց մենք հանգիստ ենք, ինչ եղել։ Դուք հանգիստ եք։ Բնականաբար հանգիստ է։ Պարոն Շիրինյան, տեսեք, Իրանում ռազմական գործողություններ են սկսվել արդեն քանի օր է Միացյալ Նահանգների եւ Իսրայելի եւ ոչ միայն մերձավոր արևելքի շատ երկրներին Իրանը պատասխան հարվածներ է ուղարկում, այսինքն ամերիկյան ռազմաբազաների մասին է խոսքը։ Այստեղ ԱԳՆ-ն տեսակ համապատասխան հայտարարություն տարածեց, անվտանգության խորհրդի նիստ եղավ, քննարկեցին բոլոր ռիսկերը եւ հասկացան, թե իրավիճակից ելնելով ինչ կարող անել այս պահին Հայաստանի Հանրապետությունը, ընդդիմությունը այստեղ կրկին մեղադրում է իշխանություններին, ասում է շատ չեզոք դիրքորոշում ունի Իրանի հետ կապված եւ հայտարարությունները այնքան էլ ոգևորող չեն, այսինքն իրենց առաջարկ ունեմ, էլի։ Եկեք լսեք, այսօրվանից իրենք թող մտահոգվեն Պուտինով, Ռուսաստանով, ինչ են ուզում մեզից։ Ընտիր որոշում է։ Փեղերի այդ գիգանտների բախման ժամանակ Հայաստանը չանելու բացի են դիրքորոշում, որ հայտնել է եւ անում է։ Իրենք ինչ է, ռուսների ցավն է, էլի։ Հիմա ենթադրենք, կրկնեմ, հա, ենթադրենք բանի Իրանի հետ դաշինքի մեջ էինք մտել, ուրեմն Ռուսաստանի հետ պատկերացնում եք Թրամփի նախագիծը ոնց էր տապալվել արդեն, չէ՞։ Իրենց փորացավը դա չի։ Ռուսաստանի փորացավը դա չի։ Այլ ինչի մասն է խոսքը, այսինքն իրենց ասելով ոչի։ Սրանք եղել են օտար մեր ժողովրդի համար, մնում են օտար նրա շահերի հանդեպ, բայց իրենք չունեն այդ հոգեկան հանգստությունը։ Իրենք կռիվ են տալիս այդ հոգեկան հանգստարան, ասում են, այս վիճակը անցնի։ Այդ վիճակը իրենց նկատի ունեն։ Անցնի էլի, մի քիչ էլ երեք թույլ տա մարդկանց սպանեն, որ առաջվա պես։ Որոշները կրկին թիրախավորել են էլի Սյունիքը, պարոն Շիրինյան։ Ուրեմն տեսեք ինչ է լինում։ Քաղաքականությունը շահերի վրա, հիմա տրիվիալ բան եմ ասելու, բայց թե եւ բալենսի հաշվեկշռի վրա է, որտեղ առաջանում է հավասարակշռություն։ Այդ հավասարակշռությունը առաջացել է ճպարագայով։ Առաջինը Ֆրանսիան հիշում եք, չէ՞, որ եւ այլն, ամերիկան Թրամփ եւ այլն, Ռուսաստանը կիսամեռաչի մանում ինքը այսօր հաղորդագրություն կար ուկրաինական բանակ հակարծակման անցել մի քանի գյուղ ազատագրել, այսինքն եւ այլն։ Հիմա այս վիճակում Սյունիքի վրա ով է հարձակվելու, կարող է ասեք, Իրանն էլ այս ամենածանր վիճակում անընդհատ հիշացնում է հատկապես այս պարագայում, որ իր համար անընդունելի է
Հայաստանի սահմանների փոփոխությունը, գիտեք ինչու է ասում, որովհետև այս ծանրագույն վիճակում դուք մենք չէ, մենք միշտ մեր մասին ենք, Իրանին զրկում եք ճանապարհ ունենա դեպի Սյունիքով աշխարհ։ Դուք գիտեք ինչքան է վիճակը ծանրանում, իր վիճակը։ Հետևաբար Իրանն էլ խնդիր չունի։ Ես կարող եմ հայտարարել, որ այս օրերին Սյունիքի մեղրու եւ վիճակը շատ ավելի ապահով է, քան երբևէ եղել հետսովետական տարիներին, հատկապես Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներին։ Գողություն էլ չկա։ Երկաթգից գողանան, մարդասպանություն էլ չկա, ինչ որ անում էին եւ այլն, դրանք էլ չկա, նույնիսկ նարկոմանիա չկա։ Կասում են քիչ է։ Բայց կա առևտուր նավթամթերքի արդեն որերորդ չափաբաժինն է Ադրբեջանից գալիս Հայաստան։ Առևտուրը, բա եթե նավթա այդ հարցը չլներ, դուք հիմա վստահ եղեք, որ երևի Լարսում 40 մետր ձյուն էր իջել։ Եվ մեր վարորդները այդ 80 օր սպասում էին այդ անցումով անցնեին։ Չկա, ալտերնատիվ երբ կա, ուրեմն այդ բոլորը չկա։ Մենք պիտի գնանք ընտրությունների եւ մենք ընդդիմությունով, իշխանությունով հաղթենք, որպեսզի ռևանշիզմ չլինի։ Քանի որ ընդդիմություն չկա, ռևանշիզմ կա Հայաստանում։ Այս է ողբերգությունը, բայց դա ժամանակի հարց է երևի։ Իմես որ դրա համար ինչ այդ են հայերեն ախալքալակում մի հատ խոսք կարծում եմ այստեղ էլ է, էլի։ Ասում է ինչը կոշտը նստել է քարի դարդն է լացում։ Բարձր իրենց հոգեկան հանգստություն է պետք որ չունեն։ Ես ենթադրում եմ ինչի համար, որովհետև պատմությունը այսպես ասեմ, հա, Քիսինջերն ասում է, որ նրանից մենք խելոք չենք լինի, գուցե մի օր լինի հայերի մեջ մի հատ Քիսինջեր ավել խելոք, բայց այս ժամանակ բանը ուրեմն չունենք հələ։ Ասում է պատմությունը իհարկե չի հուշում անալոգիան, բայց անալոգիան հասկացնում է, էլի, որ գլխինն էս ինչ է կատարվում։ Իրենք չգիտեն իրենց ընկեր Կոպիրկին, իրենց վրա ինչ դանոս է տալիս Մոսկվա։ Մեկը տեսար, երբ որ ռուսական զորք էստեղից կգնա, դրանց վերցնի Բաքու հանձնի, հետո գնա, Բաքվով գնա։ Եվ հանձնի Բաքոյին բերետա չտանեն։ Այն խնդիրը չկատարելու պարագայում։ Իհարկե չեն կարող, իշխանություն չէ, Բաքոյի հետ ինչ ունեն։ Կերել են, խմել են, բանը փողոցում մեկը այս բան էի գնացել, Վանաձոր էս գիրակի օր այդտեղ է, մեկ քաղաքացի էլի տաղանդավոր։ Ասում ախր այդ Բաքոն այդ Կրեմլին ամեն ինչ տվեց, կյանքը տվեց, փողը տվեց, երևի գիտեր էլի, էս տվեց, ինչի Բաքու տարան, ասի որ չտար չէին տանի, տվեց դրա համար տարան։ Հիմա սրանք չգիտեն իրենց, որ այդ գնալու է, հանձնելու են, ուրեմն Բաքու թե չէ, հիմա Բաքու չլինի, թող բան լինի, Ցարիցին, դա չի կարևորը որտեղ, որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը երբ Քիսինջեր կարդացել է, որ պատմությունը Հեգելի մոտ էլ կա, Մարքսն է կրկնում, պատմությունը երկրորդ անգամ ֆարս է խաղում, էլի։ Այնպես որ ավելի լավ է լռեն էլ, բայց իրենք չեն կարող, օրինակ թողեն որ լռեն, իրենց բայց չեն պահել։ Պարոն Շիրինյան, տեսեք, այսօր ազգային ժողովում հանրապետական ֆրակցիայի ներկայացուցիչներից մեկը խոսելով սպասվող ընտրությունների մասին, խոսում էր ընտրակեղծիքների մասին, որ վերջին տարիներին ընտրակեղծիքներ են լինում, սպասելի են նաև ընտրակեղծիքներ, եւ նաև խոսում էր իմպիչմենտի գործընթացի մասին, այսինքն պատիվ ունեմ դաշինքը դեռևս չի հրաժարվել այդ մտքից, ու թեև 3 ամիս է մնացել ընտրություններին, բայց իմպիչմենտով եւ ասում է հեսա տակերի հետ արդեն փողոցներ էլ դուրս կգա մարդիկ, իրենք պատրաստվում են իշխանափոխություն իրականացնել։ Փողոցներ դուրս են գալու, ես դեմ են քվեարկելու, գալու են ինչ անեն։ Ասի գալու են դուրս, չէ, բայց դեմ են քվեարկելու։ Հակառակով չեմ բանում ինչի են այդպես մտածում, իրենց գործն է, թող մտածեն, բայց մեր երկրին ու մեր ժողովրդին թողեն հանգիստ։ Իսկ ազատ ընտրությունները վերջին տարիներին գոնե վիճարկելի են, պարոն Շիրինյան, որովհետեւ չէ, իրենք Այդ Սերժը չեր ասում, իշքան տոկոս ուզեմ կխփեմ, այդ պատիվ ունեմ Սերժի սեփականությունը, չի։ Ես լավ չգիտեմ դրա սեփականությունը, չի, իշքան կուզեն կխփեն, իշքան կուզեն կծխեն։ Այդտեղ չի եղել այդպես։ Բադեն կգնան, ճիշտ է։ Այսինքն ինչ են ուզում։ Այն էլի ախալքալակից մի ուրիշ բան էլ ասեմ, երբ վերջացնենք, ասում եմ այ բսանեմ, այդ վրետ տնեմ, էլի։ Հիմա դա են անում, բայց դա չի ստացվում։ Այսինքն փորձելու են նշել Լևոն, տեսեք ինչ կա, ոջերներ շատ են գործվել, բանակ, թոք, ինչ որ եղել է, չէ, պարտվել ենք և այլն,
Հիմա երկրին համալսարաններ են պետք։ Այսօր բացահայտվել է ով է եղել Քոչարյան Ռոբերտի կամ Սերժ Սարգսյանի կրթության, գիտության նախարարը։ Ով է զրկել հաջորդին գիտելիքից, լույսից եւ լուսավորության լույսից, կրթության լույսից։ Չէ, այդ ֆիդայապետը չի արել, իրենց նախարարը չի, 4 անգամ նախարար է եղել։ 4։ Այս հարցերին ով պետք է պատասխանի։ Լինելով սոցիալիստ ազգայնական իհարկե։ Դե իրենք գալիս են խոստումներով, որ զարգացնելու են, կրթելու են, էժանացնելու են, հարկերից ազատելու են։ Դե ասեցի էլի նախարարը, վարչապետը աշխատավարձ չի ստանալու իրենց եւ այլն։ Բայց դա պատմությունը հետընթաց չունի։ Իսկ ընտրությունների Իսկ որ Թրամփը, ես ասեմ բան, այս ոնց որ թե Թրամփը մեր համար նախագահ դառավ ինչ-որ իմաստով, չեմ մտածում իր հետ հարցերը ոնց են լուծելու։ Ինչ նկատի ունեք, պարոն Շիրինյան, ինչ Ռուսաստանը գնում է, չէ, չեն հավատում։ Այդ որ ասում եմ գնում է, գիտեն ինքը էլ քայլելով գնում է։ Օր-օրի թուլանում է, ազդեցությունը կորում է։ Դասված ավելի արագ լինի, բայց արագությունը ոնց որ թե չի։ Հիմա Իրանը էլ դժվար մատակարարի են ինչով կռվում էր եւ այլն։ Հիմա այս պայմաններում նա գնում է։ Հիմա իրենց էլ ասեմ, գնան մի երկու բաժակ բան խմեն, ողբ չանեն, էլի, որտեղ կարող է ողբ անեն։ Մենք էլ ողբի ժանրից ուժեղ ենք, չէ՞, ետեսիով ողբ։ Հիմա ռևանշիզմի ողբը։ Հիմա այդ գնում է։ Բանն էլ ինչ է, տեսեք Իրանի պարագայով իհարկե իշքան շուտ ավարտվի Իրանի ժողովուրդը մեր բարեկամ ժողովուրդը պետությունն, բայց մենք որթեգրած տեսակետ ունենք, որ իր ներքին գործերին եւ այլն չենք խառնվում, եւ դա շատ լավ է, եւ մեր տարածքն չի օգտագործվելու իրենց դեմ, դա 100%-անոց բան է։ Հիմա այս պարագայից հետո տեսեք ինչ է լինում, ինչն է խնդիրը, որ պիտի որոշակի իմաստով զինաթափեն այս ձևով Այդ Թրամփը իր ձևով, ոչ թե Սամվելի ձևով, իր ձևով այդ բաներն անելու է։ Հիմա ենթադրում են սկզբից հայտարարեցին ամերիկացիները ռեժիմը պիտի փոխեն։ Հիմա Թրամփն ասում է չենք փոխելու։ Հիմա այդ էլ արի գնա սկզբից էր ճիշտ ասում, թե վերջից է ճիշտ ասում, ես էլ բանը, բայց ինչ էլ լինի չլինի, դա թուլացնում է, չէ՞, պետությանը եւ ռեժիմի հիմքերը թուլանում են, չի կարող այս կանից հետո ավելի ուժեղանա։ Հիմա այս պայմաններում այս մարդիկ ուղղակի չեմ ուզում Հայաստանի համար սպառնալիք, եթե բաներ չլինեն հանգարց պատական, սպառնալիքները հեռանում են ուրախություն չագեցել իրենց Թրամփի մայրուղին էլ լայնանում է, տեխնոլոգիա եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մնացածը չեմ ուզում, իրենք ինչ են, լավ կլինի գնասիկներ կար բրցնեն, էլի։ Անտեղ իրենց, ինչ ասեմ, գաղափարական մշակումներն ասնեն։ Բայց լավ կլինի, որ փողը դնեն տնտեսության մեջ, ներողություն ասեն, Հայաստանն էլ այդ փողից օգուտ ունեն։ Օրինակ Լևոն Մկրտչյանը լավ կլինի, որ այդ կրթության ոլորտի գողացած փողերը դնի մի հատ համալսարան սարքի Հայաստանում։ Այն ժամանակից։ Շնորհակալ եմ, պարոն Շիրինյան, զրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էի Քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանի հետ։ Կհանդիպենք։